Ես զարմանում եմ, Հայաստանում իրոք թուրքական իրավիճակ ա փոխվել։ Ով ա տեսել, իրանք մեզնից ինչով են առավել։ Նիկոլը, ՔՊ-ականները, ՔՊ-ն քեմալական պետություն ա կոչում։ Ոչ թե քաղաքացիական պայմանի վրա, այլ քեմալական պետություն, այլադավան ազգերի բոլորը ոչ հայկական արարողակարգերի հետ կապ չունեցող անձնավորություններ են։ Իմ առողջությունը արդեն քայքայված է։ 7 տարի էս կառավարության անիմաստ, անտրամաբանական, հայկական հակադավ գործողությունների հետևանքով։ Հիմա էլ դուք մի օր կա էլի թողեք մարդ գոնե էս մարդը հանգիստ մենք մեր մտքերով գնանք։ Իմ բարեկամներին ասեմ, որ կներես ինձ։ Թույլ կտաք անցնեն ներսից դուրս։ Հա, դուրս ուր եք տալիս որ գնան։ Չէ, դուրս են լավ։ Հա։ Եկեք անցեք, եկեք։ Այ քեզ բան։ Մի ջղայնացում, մի ջղայնացում։ Գնանք ասենք, որ կներեք էլի, որ մենք էսպես մեր հայրենիքում անպաշտպան ենք։ Չէ, պաշտպանված եք։ Ով դուք եք ինձ պաշտպանելու, որ դուք ինձ պաշտպանեք, հիմա այսպիսի ձեզ պահված թույլ չեք տա։ Դրա համար ասում ենք մի ջղայնացեք։ Այդքանով ձեզ պաշտպանում ենք, որ իզուր տեղը ջղայնանում եք։ Շատ ծիծաղալու բան ասեցիք։ Ինձ սրանով մի պաշտպանեք, հարգելի, չգիտեմ ինչ չիր եք դուք կնում ոստիկանական։ Հարգելի ոստիկան։ Վայ, այ քեզ բան։ Դուրս եկեք ճանապարհի եզրից։ Չենք կարող, մայրիկ ջան։ Բացնեք վերևն էլ չեք կանգնել։ Ձեր համար Ոչինչ, ես կգնամ վերևում կկանգնեմ, այստեղ չեմ կանգնի ներվայնանա։ Մի քիչ ներվերս կհանգստանա, չէ։ Թույլ տվեք ես անցնեմ։ Այսպես թուրքի ճանապարհը փակեիք, որ հանձնեցիք ամեն ինչը, ժողովրդին էլ սարքեցիք այս կարգավիճակի մեջ և ներվային վիճակի մեջ։ Փակեիք թուրքի ճանապարհը։ Բոլոր տեսակի արժեքները դուք որպես հայրենիքի պաշտպաններ զրոյացրեցիք, արժեք որպես այդպիսին ոչնչացրեցիք։ Հիմա էս պահն էլ եք ոչնչացնում, թե ով ա գալու կառավարության անդամները, որ վեր են ընկել այնտեղ, ինչ են անում այդ քո կառավարության անդամները, ժողովրդի մատից մի հատ փուշ հանում են, թե չէ։ Վայ, այ քեզ բան, ամեն ինչ տեսել ենք, էս չենք տեսել, փակեն, որ մենք գնանք հուշարձան։ Կառավարությունն ա գալիս, տեսեք էլի ովքեր են գալիս։ Բոլորս մոռացել եք 19 թվին։ Ես ոչ լավ հիշում եմ ամեն ինչը, դուք հիշեք։ Ինձ էլ մի բան եմ ասում, 19 թվին ասել եք ամբողջ հայության։ Ես ձեր համար սիրելի չեմ։ Եթե ես ձեր համար սիրելի լինեի, դուք կառավարության հետ միասին հայրենիքը այսպիսի ոչնչության կետի չէիք հասցնի։ Հիմա էլ եկել ենք հասել ենք ստեղ, մի դիտելի ճանապարհը փակ ա։ Վայ։ Ասում ենք սիրելի, ասում ենք ջան չենք։ Իա։ Մի խոսացեք։ Իսկ պետք չի որ դուք ջան ասեք ինձ։ Չենք ասի, դե ճանապարհ փակ ա։ Դուք ձեր հայրենիքի սահմանները պաշտպանեք, որ մենք հիմա այսպեսի ողջ չեք պաշտպանել։ Եթե պաշտպանի, ով չի պաշտպանի։ Բա ուր եք որ, բա ուր ա մեր հայրենիքի սահմանը որ պաշտպանել եք։ Ուր ա, որտեղ ա, ցույց տվեք։ Ջերմուկից 4.5 կիլոմետր հեռու։ Հա, դա է մեր հայրենիքի սահմանը որ դուք պաշտպանել եք։ Տղաներից ով ինչ արել։ Ով ա մասնակցել։ Փաստն ենք արձանագրում, փաստը։ Թուրքը կանգնած ա Ջերմուկից 4.5 կիլոմետր հեռու, Արցախն էլ չկա, կորուսյան մատնեցիք։ Հարգելի քաղաքացի, ինչու եք բղավում։ Որովհետև դուք ինչ թուղթ չեք տալիս, որ ես Մենք ձեզ անցնեմ։ շատ լավ լսում ենք։ Գնացեք նրանց, գնացեք նրանց հետ ուղարկեք։ Շատ լավ։ Հիմա ինձ կլսեք։ Բոլոր կանգնած ոստիկանները հասարակական կարգի պահպանության ծառայություն են Մենք չենք տեսնում այդ կարգը, որ դուք պաշտպանում եք։ Հարգելի տիկին, մի Որտեղ եք պաշտպանում։ Ես ձեզ ուղղակի Հունիսի 12-ին, որ պաշտպանեցիք այդ հասարակական կարգը ժողովրդին տեռորի ենթարկելով։ Տիկին, հարգելի տիկին, ես ձեզ խնդրում եմ, դուք ուղղակի հիմա հասարակական կարգի պահպանության այս ծառայության ժամանակ բղավում եք, խոչընդոտում եք։ Ճիշտ եմ անում, ես իմ իրավունքն եմ պաշտպանում, Մենք էլ որը մեր որ իմ հայրենիքում պաշտպանված չի։ Իսկ մենք մեր աշխատանքն ենք կատարում։ Այսինքն ձեր աշխատանքը իմ իրավունքը պաշտպանել է, որը որ պաշտպանված չի։ Բոլոր քաղաքացիների իրավունքը։ Մենք պաշտպանում ենք բոլոր քաղաքացիների իրավունքները և հասարակական կարգ ենք ապահովում։ Թույլ տվեք Հարգելի, մեր աշխատանքը դուք կատարենք։ հավատացեք նա ձեր խոսքերին։ Մեկ ժամից Նոր բարձրաձայնեք այստեղ մարդիկ, որպեսզի լսեն։ Շատ լավ, այդ դեպքում խնդրում եմ մի բղավեք, լավ։ Այ։ Վերջ։ Այ քեզ բան։ Վերջ։ Ուղղակի մի բղավեք։ Սենց բան չենք տեսել։ Շատ լավ, մի բղավեք, հանգիստ։ Անապատներում և գերեզմաններում ոսկորները պտտվեցին մի քանի անգամ ատեն մեր նահատակների։ Հələ տեսենք այդ կառավարության անդամներն ովքեր են գալիս, այդ թափթփուկները, որ պետք է գան իրանց համար էլի ճանապարհը փակված է։ Ուղղակի հանգիստ խոսեք, մի բղավեք։ Լավ, շուտ մի խոսեք։ Վայ, այ քեզ, սենց բան չենք տեսել։ Կառավարությունը, դե կառավարությունը այնտեղ վեր ընկած է, ինչ է անում հայրենիքի համար։ Կառավարությունը, կառավարությունը։ Կառավարության անդամները։ Դրանց վրեն միակ նայում ես մարդու սիրտն է խառնում, մարդու զզվալն է գալիս։ Կառավարության անդամներ են։ Այ քեզ, այլանդակություն, սենց բան էլ չենք տեսել, չենք իմացել։ Մարդու ճամփեն փակեն, կառավարությունն է գալիս։ Կառավարության անդամները բոլորը հակահայկական գործիչներ են։ Ինչպես։ Դուք միայն ճանապարհը փակ լինելու փաստից եք բարկացած, թե նաև Ես, դուք, ես այսքան ասաց, այսքան բան ասեցի, դուք չիմացաք ես ինչից եմ վրդովված։ Հայտարարություններից նաև ցեղասպանություն։ Ինչ հայտարարություն, աղջիկ ջան, ում ամ այդ հայտարարությունները վերջի վերջո։ Իրանց հայտարարությունները մեկը լսում ա, թե չէ։ Մենակ իրանք են լսում իրանց հայտարարությունները։ Դե մարդու արդեն համբերությունից հանում են դուրս։ Հարգելի լրագրողներ, երկու օր առաջ Սենց բան էլ չենք տեսել։ Իրանց հայտարարություն, ամբողջ օրը հայտարարություններ անում, ուր են այդ հայտարարությունները։ Արդյունքը տեսնում եք հայտարարությունների։ Որտեղ եք տեսնում այդ արդյունքը հայտարարությունների, որ հիմա այսպես ոստիկանները պատնեշ են կապել եւ չեն թողնում մարդիկ անցնեն։ Ես նկատի ունեմ ժխտողական նաև հայտարարությունները վերջին ժամանակահատվածում։ Արել է։ Դու իրենց ժխտողականը թող իրանց գլխին կպնի։ Անենց կպնի, որ չպոկվի այդ գլխին կպնելու ժխտողականը։ Եկել են դարձել են կառավարություն, մարդ են դարձել, հիմա էլ ժխտում են ամեն ինչը։ Դու ժխտվածները իրանք են հենց։ Ժխտված են։ Իրանք այդ ժխտվել բառի իմաստն էլ անգամ չեն հասկանում։ Ժխտված մարդիկ են իրանք։ Դու չես կարող գտնել հիմա մի մարդ, որը որ ասի գոհ ա, որ ցեղասպանությունը դրված է կասկածանքի տակ։ Դեռ պետք է ճշտեն, ճշտեն։ Անուն ազգանունը։ Հա, այ քեզ բան, սենց ծիծաղի առարկայ ա դա ընդհանրապես մեր հասարակության առաջ։ Համայն հայրությունը ծիծաղում ա դրա վրա։ Գնան գերեզմաններից հանեն, ասեն անուն ազգանուններ, ասեք, որ տանեն գրեն, հաշվառեն, թե քանի հոգի ա զոհվել։ Նախ 1.5 միլիոն չի, հիմա 11 միլիոն ա դարձել արդեն։ 1.5 միլիոնն ասում են ու հանգստանում են։ Այ քեզ բան։ Իրանք ամեն ինչ, նրանք հայրենիքի, Հայաստանի գոյությունն են ժխտում։ Ժխտել են Հայաստանի գոյությունը։ Ինչ մնաց, թե ցեղասպանությունը չժխտեն։ Եթե ինքը թուրքը հայտարարություն արեց, որ Արցախը Ճանապարհներ հայրենիքն են փրկում, կանգնել են ճանապարհը, պատնեշ են կազմել։ Այդ որ միշտ էլ կառավարության անդամների հետ մարդիկ գնացել են։ Մոռացել եք ոնց էր։ Հիմա իրանք անձեռնմխելի են, կառավարության անդամներ են։ Դա թքերը մտեց կառավարության վրա էլ, իրանց վրա էլ հետը։ Իրանք հայ ժողովուրդը կապ չունեն, իրանք թուրքամետ ղեկավարներ են, թուրքերով առանձին գնում են։ Սպասենք, որ կառավարությունը գան, թե իրանք գնալու են այնտեղ ինչ անեն, ես չեմ հասկանում։